Մուսավլեպշորիս, ինտելեկտոլուվի թամաշի, ռասադրոդիս դա ուրի գիմնազի իսակտուրը բագամարջորդիստույս, Ալեկսանդր Վուրձկայի ասաբունաբիս մետղոլո գիմնազի այս, չիջիս, թեցմինդը գյորգիս, Սախլոբիս Այս որի գիմնազիա շեղթա էրտմանից, մինտա գյորգի սախալովիս ասուլի որո գիմնազիա դա, խուրձկայի աս գիմնազիա, դիդիխան եմ զատտեպա, արիս զատտեպա ամ շեղթերիստվիս, կիտխեպի ու սխադասխա կատեգորի էպիս մի խետվի Դա չույն իմ է դովնև թե զուրդերտով եմ կարգձելդը, բայս իղո չույն իմ իրվելի վիզիտի ամ գիմնազիաշի։ Չիջիսադաց մինդա գյորգի սախլոբիս գիմնազիիս մոսցավլայաբի ինտելեկտոլուրի թամաշիտ կմա ուպիլեպի արյան, ատիդան Որի գիմնազի էրտմանետ չեղտետ, էրտմանետ գավեսան։ Մոչին աղմտակը գունդի իղո ձալիան ձլի էրի, մագրա մի ուխետարատ համիսա ձալիան մեկոբրուլեպի ունենտա, մայնց պրետ դասրուլդա։ Համաշիս դասրուլեպը շեմտեք չոր Ատարա ինտելեկտուալովիս թույ ժիուրին հատխարովիս խադես հատ ատեգորի դաշի արջիա, որի գունդիս թորմետի մոզարդից արմատաբուլ թամարս էրտմարեց ուլոցավնեն դա միղոբուլ պրիզովս ինաց էրտնին։